some more and says the rise to sat to sat. So plus sat chop it on sat chop it. Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, մի խոսքը, գնացինք առաջ. Ես աբարանցի նորոն լսում է, որ հիմարը երկու անգամ է վճարում, գործը թողում է, գնում է հիմարին է մանգալի, որ մոտը աշխատի. Ես աբարանցի նորոյին ասում եմ, պամիդոր սիրում ես, ֆռում ասում է, դե ուտ էլ սիրում եմ, նենց չէ. Ես աբարանցի նորոյին ոբշում մահա պատիժ են տալի, վերջի ցանկությունը տասա, ասում է ուզում եմ ձների վրա լիժա քշեմ, ասում եմ վատ ես արա, ես ամառվա կեսին ի՞նչ ձուն, ի՞նչ լիժա քշել, ասում է հա ոչինչ աղբեր, ես վրաժ չեմ, կսպասեմ. Ես աբարանցի նորոյին ոբշում դսից աուդի են ուղարկում, ես աուդին միջև հասնում ատեղ դառնում է աուեշ. Ես աբարանցի նորոյի տղեն ծննդատան դեմը գոռում է, Անահիտ, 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 մեկ էլ բժիշկ լուսամուտից նայում ասում է, որ մեկի հետ ես ասում է, Կեսարյանի, ասում է, չէ, չէ, այդ ցավը տանը միշտ Կեսարյան, Միրզոյան, Միրզոյան. Ես աբարանցի նորոն ասում է, արելարի գժի տեղ են դրել, ուզում ես մտնես ապտիկա դիմակ առնես, վրեն գրածը մուտքը միայն դիմակով. Ես աբարանցի նորոյի հարևանը հեռու է ալնում, ոբշմ, հայաթի մեջ, ես ձերը շարժում է, վրոձի բարևտա, ես նորոն ֆռում ասում է, հեն, գագո, անձրև ա գալի, ասում է, չէ, ախպեր, ինչ անձրև, ասում է, պաչոտ կերը թի ես միացրե։ Աբարանցի նորոն Ռուսաստանում մտնում է սիգարետ առնի, ոբշմ, կապուտ բոնդ ա ծխում էլի, մտնում է, դե կապուտը չգիտի ոնց ասի, ասում է, մնե գալուբոյ բոնդ, ես աշխատող ասում է, սինի, ասում է, չայ ցավը տանեմ ինձ սինի, սիգարետ. Ես աբարանցի նորոն տղուն ասում է, տղա ջան, արի էթանք են մեր հարևան գեղամին ծեծենք, ասում է, պապ, որ գեղամը մեզ ծեծեց, ասում է, հավես մենք գեղամին ինչ ենք արել, որ ծեծի. Արե սաբարանցի նորոն էշի վրա նստած անտառով անցնելուց ալնում, տենում է ջայլները քեֆ են անում ծառերի տակ, արա ձեն են տալի, ասնեմ մի քիչ կանչեն, վրեն կայֆավատ ելնենք էլի, ձեն են տալի, նորո օպար, արի արի մի կտոր հաց ուտես հետներս, արի մի բաժակ բան խմենք, հա, սնորոն սիրուն գալիս է էշը կապում է ծառից, հետները նստում է, ստղեքից մեկը բաժակը վերցում ասում է, քել խմենք էսի էշիտ կենացը, լավ էշա ոբշը, խմում են, են մեկնա բաժակը բարձնում, նորո օպար, ես էլ խմենք էշիտ կենացը, ոսկի էշա ոբշը, էլի խմում են մեկնա վերցում, էշիտ կենացը ոբշում, սենց, ընենց, էշտ, սենց, բանմը, ես նորոմ բաժակը լծում ասում, տղեք ես էլ ես եմ ասում, ասում են ասաց հավատը տանեմ, վերցում ասում, տղեք ճան, ես տղավարի չգիտե, որ իմ էշը սենց լավ շարջապատ ունի. Ես աբարանցի նորոմ ոբշում խոպանից տնեցիքին ծրարը ուղարկում, ծրարը նայում են, վրեն գրածը ոբշում եվրո, որը ծրարը բացում են մեջ ուրիշ ծրարը, վրեն գրածը դոլար, որը ծրարը բացում են մեջ ուրիշ ծրար, վրեն գրածը ռուբլի, էտել են բացում մեջ ուրիշ ծրար, վրեն գրածը դրամ, էսել են բացում տենում են մեջը ոչ բան չկա, որը գժված զանգում են, ես նորոյին ասում են, լսի ես կայֆավատ ես լովերներ, ես յանի փող ես ուղարկել, ես ինչա, ասում են գիժեմ փողերս ուղարկեմ ծախսեք, փողերը մոտս է. Ես գայիշնիկը կայնած նայում է, ես աբարանցի նորոն ոբշմ մասկվիչով գալիս է, աչ մարգատ միացրած թեքվում է աչ, ֆռում է, հետևից էլի տենում է նույն ճամփեն եկավ, էլի աչ մարգատ միացրած, սիրուն սվետաֆորով աչ արեց, էլի թեքվավ գնաց, 5 րոպե հետո էլի գալիս աչ մարգատ միացրած, էլի աչ, գժված ելնում կայնացնում է սրան, ասում անգեր, ես ես ֆռում էլի, իմաստը ո՞րն է ֆռալու, ասում հա հարց չկա, նորմալ օրենքով քշում ես, սվետաֆորի տակ կայնում ես, աչ մարգատ միացնում ես, հետնյոտին զիջում ես, անցնում ես, ես էլի ֆռում, իմաստը ո՞րն է, մտո մեռնեմ սրտի, տես անտեր մարգատը չի անջատվում, միացելա մնացելա միացած. Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն.